Park Jesusin, Park մեր ամենակարող Տիրոջը, Park Աստծուն։ Հալելույա, թանկագինս մի ջերմ ողջունի խոսք խոսիր քո կողքինին եւ հրավիրում եմ կարող եք նստել Տիրոջ ներկայության մեջ։ Շնորհակալություն փառաբանության խմբին։ Մեզ համար պատիվ է այսօր գտնվել այստեղ, ձեզ հետ, ձեր մեջ։ Ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել հովիվներին այս հրավերքի համար, այս պատվի համար, որ մեզ արժանացնում եք այսօր ձեզ ծառայել այն ինչ-որ, որ Աստված խոսքով դրել է մեր սրտում, և մենք այսօր իրար հետ լավ ժամանակ կունենանք, Աստծուց խոսք կառնենք։ Խորին շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր այս օրերի ընթացքում մեզ ծառայեցին, ասեմ, որ ես այստեղ մենակ չեմ, իմ կնոջս հետ այստեղ ենք, ձեզ բերել ենք Հայաստանից մեր կյանքի խոսք եկեղեցու ջերմ ողջուններ, մասնավորապես մեր թանկագին Հովի կողմից, Հովի Վարդուր Սիմոնյանի կողմից, Տեր առատապես օրհնի ձեզ։ Գիտեք, դուք միշտ մեր կողքին եք եղել, ես հիշում եմ, երբ որ դժվարություններ էինք անցնում եկեղեցում, երբ որ երկիրը դժվարության մեջ էր, դուք շատ հարցերում մեր կողքին եք եղել, որի համար խորին շնորհակալ եմ։ Մենք շատ սոցիալական ծրագրեր ենք իրականացնում, և այդ ծրագրերը իրականացնելու ժամանակ դուք մեզ օգնել եք, դուք մեր կողքին եք եղել, որի համար խորին շնորհակալ եմ յուրաքանչյուրիցդ, շնորհակալ եմ հովիվներից։ Եվ նույնպես ուզում եմ ասել, որ մեր մայր եկեղեցին, մենք միասին ենք, մենք մի եկեղեցի ենք, մենք միասին Տիրոջ մեջ բարձրանում ենք, ասեմ, որ ձեր մասին շատ լսում ենք, որ Աստված օրհնում է, Աստված բարձրացնում է, որ էլ ավելի առաջ գնաք, որ Տերը էլ ավելի այն շնորհքը, որ կա ձեզ վրա, այն շնորհքը, որ Աստված տվել է ձեր հովիվներին, իդեպ ասեմ, որ ձեր բախտը բերելա, դուք շատ լավ հովիվներ ունեք, օրինակելի, ամեն, որ ամեն անգամ, երբ որ հանդիպում ես, քո կյանքը նորոգվում, ամեն անգամ, երբ որ առիթ ես ունենում շփվելու նրանց հետ, դու տեսնում ես Աստծո սերը, Աստծո քաղցրությունը, Աստծո ջերմությունը ինչպես է փոխանցվում քեզ, ամեն, Աստված շատ օրհնի ձեզ, շատ ուրախ եմ, որ այստեղ եմ, և այն խոսքը միանգամից ուզում եմ անցնել խոսքին, խոսքը, որ Աստված դրել է իմ սրտում, և այսօր ուզում եմ քեզ հետ կիսվել, հավատում եմ, որ այն հետք կթողի քո կյանքի վրա, հավատում եմ, որ այն ինչ-որ բան կբերի քո կյանքի մեջ, կբերի փոփոխություն քո կյանքի մեջ, քո այն ընթացքը, որը որ դու անցնում ես քո քրիստոնեական ընթացքի մեջ, միգուցե դժվարություն ես անցնում այդ դժվարության մեջ, Աստված կխոսի և ինչ-որ բան կփոխվի, ամեն։ Այն խոսքը, որ վերնագրել եմ, պատրաստում եմ խոսելու ձեզ հետ, վերնագրել եմ այսպես, որ դու կարող ես հետք թողել այս երկրի վրա, կամ այն հետքը, որ դու թողում ես։ Գիտես, ամեն մեկն են հետք թողում ես երկրի վրա, մեկը դրական, մյուսը բացասական, մենք նայում ենք պատմությունը և տեսնում ենք, որ պատմության ընթացքում շատ մարդիկ են հետք թողել ես երկրի վրա, ոմանք դրական, ոմանք բացասական, և գիտես, մեր հերթն է, մենք ինչ հետք ենք թողում։ Այսօր ուզում եմ համեմատական կարգով Աստծուն ներկայացնել քեզ որպես մեկը, որ նկար է նկարում, մի նկարչի, և մեզ իբրև մատիտներ, որը որ ներգրաված են այդ մեծ գործի մեջ։ Գիտես, Աստվածաշունչը մարդուն համեմատության մեջ է դնում, ամեն անգամ ինչ-որ մի բանի հետ, երբ որ դու կարդում ես համեմատում, օրինակ Աստված համեմատում է աղվեսների հետ, հա, Աստծո խոսքը, երբ որ դու կարդում ես, մարդուն համեմատում աղվեսների հետ, կամ օրինակ գառների հետ, կամ օրինակ ծառի հետ, ասում է, ես որսն եմ և դուք ճյուղերը, տարբեր համեմատություններ անում Աստծո խոսքը, բայց ես այսօր ուզում եմ ձեր թույլ տվությամբ Աստծուն համեմատության մեջ դնել, հա, իբրև այն մեծ նկարիչը, որ մի գեղեցիկ պատրաստվում է կամ ընթացքի մեջ է, մի գեղեցիկ նկար է նկարում, և մենք որպես մարդ ներգրաված այդ գործի մեջ իբրև մատիտներ։ Առաջի բանը, որ ինչի մասին ուզում եմ խոսել, գիտես, մենք ամեն մեկս այս աշխարհում ենք, մենք աշխարհի մեջ ենք, ապրում ենք մեր գործերով, մեր խնդիրներով, մեր հոգսերով, մեր կարիքներով, լավ ու վատ օրերով, և օրերից մի օր Աստված գտավ մեզ, սրանք մատիտներ են,
առաջի մատիտներն են, որ օգտագործվելա։ Եվ գիտես, մենք այս մատիտների նման էինք աշխարհում։ Եվ օրերից մի օր Աստված գտավ մեզ եւ ասեց, ես ուզում եմ, որ քեզ ընտրեմ։ Աստվածաշնչում Հովանեսի ավետարանի 15-րդ գլխում գրված է, որ ես ձեզ ընտրեցի, ոչ թե դուք ինձ։ Աստված ամեն մեկիս ընտրում է։ Գիտես, երբ որ եթե դու մտածում ես, որ դու ես Աստծուն ընտրում, Աստծո խոսքը հակառակն է ասում, ասում է, ես ձեզ ընտրեցի, ոչ թե դուք ինձ։ Ես ձեզ ընտրեցի, ես ձեզ դրեցի, որ դու գնաք եւ պտուղ բերեք եւ ձեր պտուղը մնայուն լինի, որինչ էլ որ խնդրեք իմ հորիցը տա ձեզ։ Եվ գիտես, ամեն մեկս այս կյանքում տարբեր տարիքներում, հա, գտնվելով միտեղ գտնվում ենք, բայց հանկարծ օրերից մի օր Աստված ասեց, ես ուզում եմ քեզ ընտրեմ, ես ուզում եմ քեզ տեսնեմ իմ մեջ, նկարի մեջ, ես ուզում եմ քեզ օգտագործեմ այդ գեղեցիկ պատկերի մեջ, այդ նկարի մեջ։ Եվ գիտես, այդ նկարը Աստծո մտքի մեջ է։ Գիտես, երբ որ դու նայում ես նկարը, դու փորձում ես հասկանաս, ինչ ա ուզեցել նկարիչը փոխանցի մեզ։ Եվ գիտես, ես չեմ տեսել մեկին, ով կասի, այս ինչ գեղեցիկ մատիտ ա օգտագործվել այս նկարի մեջ։ Եվ գիտես, Աստված ուզում ա, որ մենք լինենք եկեղեցում։ Եկեղեցին դա այն տուփն ա, որտեղ որ գտնվում են մատիտները։ Գիտես, մատիտները տարբեր առիթներով եւ տարբեր բաների համար կարող են օգտագործված լինել։ Մատիտները կարող են, օրինակ, աղջիկները մազերը հավաքել մատիտներով, տղաները կարող են ինչ-որ օգտագործել ականջի հետևում դնել, մատիտով կարող ես տարբեր բան անել։ Մենք շատ հնարամիտ ազգ ենք եւ կարող ենք մատիտը տարբեր բաների մեջ օգտագործենք, բայց մեզանից յուրաքանչյուրը հասկանում է, որ մատիտը իր նպատակ ունի, մատիտը իր կոչումն ունի, մատիտը նկարելու համար է ստեղծված։ Եվ գիտես, Աստված մեզ ընտրում է, եւ տուփը դա եկեղեցին է, որ Աստված ուզում է, որ մենք լինենք եկեղեցում։ Աստված տարբեր տեղերից, տարբեր ժամանակաշրջաններում Աստված մեզ տարբեր կողմերից հավաքեց եւ բերեց իր տուն եւ ասեց, ես ուզում եմ, որ դուք տուփի մեջ լինեք։ Գիտես, երբ որ նկարիչը պատրաստվում է նկարը նկարել, գիտեք ինչ է անում, ինքը վերցնում այդ սպիտակ թուղթը, դնում է իր առջև, բերում է մատիտների տուփը իրան շատ մոտ։ Գիտես, մատիտները ցիրուցան եղած չեն, միգուցե նկարելուց առաջ նրանք ցիրուցան եղած էին, բայց հենց ուզում է սկսել նկարել, բերում է իր մոտ, տուփը բերում է շատ մոտ, որ կարողանա ցանկացած ժամանակ, որ գույնը, որ ուզում է ստանա պատկերը նկարի վրա, կարողանա հեշտությամբ վերցնել։ Գիտես, ես շատ անգամ եմ լսում, որ մարդիկ ասում են, ինչ կարևոր է եկեղեցի գնալ, Աստված ինձ սենց էլ ա սիրում։ Այո, Աստված քեզ սիրում ա։ Մարդիկ ասում են, ինչ կարևոր ա եկեղեցում լինել, Աստված ինձ սենց էլ կօգտագործի։ Գիտես, Աստված օգտագործում ա մարդուն, երբ որ նա եկեղեցում ա։ Գիտես, երբ որ Աստված ուզում ա ինչ-որ մեկին օգտագործել իր գործերի համար, ձեռքը միանգամից տանում ա տուփ, հա, նկարիչը տանում ա տուփ, որ իր ուզած գույնը տուփի մեջից հանի։ Եվ գիտես, ժամանակների ընթացքում մենք բոլորս իրար հետ միասին, գիտես, մատիտները տարբեր գույներ են ունենում։ Մեկ անգամ ես մտածում էի, որ ինչ հետաքրքիր կլինի արդյոք, թե չէ, եթե ես աշխարհը լիներ ամբողջությամբ կարմիր, կարմիր իմ սիրած գույնն է, բայց այնքան տխուր կներ, որ այս աշխարհը ամբողջությամբ լիներ կարմիր։ Գիտես, Աստված գույներ ընտրում, եւ մեզանից ամեն մեկը մի գույն է։ Մատիտները լինում են տարբեր չափսերի, լինում են փոքր մատիտներ, լինում են մեծ մատիտներ, լինում են հաստ կամ բարակ մատիտներ, բայց էականը նրանումն է, որ մատիտները պատրաստ տուփի մեջ սպասում են իրենց հերթին, որ ահա ես Տեր, պատրաստ եմ, ինձ օգտագործիր։ Ուզում եմ Աստվածաշնչյան մի տեղ ընթերցել, Հովանեսի ավետարան 15:4-5։ Կացեք ինձանում եւ ես ձեզանում, ինչպես որ ճյուղը իր անձում կարող չի պտուղ բերել, որ եթե որդումը չմնա, այսպես էլ դուք, եթե ինձանում չմնաք, ես որդնեմ դուք ճյուղերը, նա որ ինձանում մնում է եւ ես նրանում, նա շատ պտուղ կբերի։ Սիրելինս Աստծո խոսքն ասում է, մնացեք ինձանում եւ ես ձեզանում, եւ ասում է, նա ով որ ինձ մեջ ա, նա շատ պտուղ կբերի, նա ով որ եկեղեցում ա, այսօր ուզում եմ եկեղեցու դերը քո կյանքի մեջ բարձրացնել։ Գիտես, ես մի քանի օր ա մենք այստեղ ենք, եւ ես տեսնում եմ, թե ինչ դժվար ա տեղաշարժվել, եւ
տեսնում եմ, թե շատերը ինչ զոհ են անում եկեղեցական ծառայությանը մասնակցել։ Գիտես, մենք ամեն բանի համար գին ենք վճարում։ Ես Աստվածաշնչյան դպրոցում դասավանդում եմ և ես այս արտահայտությունն արեցի, որ մենք գին չենք վճարում երկու բանի համար։ Առաջինը դա մեր փրկությունն է, և երկրորդը դա մեր բժշկությունն է, որ մեզ ձրի տրված է։ Մնացած ամեն բանի համար մենք գին ենք վճարում։ Եվ եթե ես ուզում եմ, որպեսզի Աստված ինձ օգտագործի, եթե ես ուզում եմ օգտագործված լինեմ Աստծո մեջ մեծ գործերի մեջ, ես պետք է լինեմ տուփի մեջ, ես պետք է լինեմ եկեղեցում։ Գիտես, ես չեմ կարող ասել, որ ես իմ տանը կմնամ, իմ գործերի մեջ կմնամ, դե որ Աստծուն պետք լինի, Աստված ինձ կօգտագործի, ոչ սիրելիս։ Եթե դու ուզում ես Աստված քեզ օգտագործի, իսկ Աստված ընտրել է մեզ, մեզանից ամեն մեկ արդեն ասեցի, ինքը մի յուրահատուկ գույն է, և Աստված ուզում այդ իր գեղեցիկ պատկերը ստանալու համար, որը որ իր ներսում է, որը որ ամբողջական չի դեռ, այն նկարը ամբողջական չի, որ Աստված ուզում է տեսնի, բայց Աստված ուզում այդ նկարի մեջ մեզանից ամեն մեկի հետքը տեսնի, ամեն մեկիս հետքը տեսնի, և Աստված օգտագործում է մեզ այդ գեղեցիկ նկարի համար։ Գիտես, միգուցե դու եկեղեցում ես, և երկար ժամանակ է եկեղեցում ես, և ասում ես, այնպես կուզեի ես էլ քարոզեի, այնպես կուզեի ես էլ ծառայեի, ես էլ ինչ-որ մի բան անեի, լսի, եթե դու պատրաստ լինես, տուփի մեջ պատրաստ կանգնած, կգա ժամանակ, Աստված իր ձեռքը կմեկնի ու կասի, այ հիմա ուզում եմ, որ կապույտ գույնը օգտագործեմ, այ հիմա ուզում եմ, որ կարմիր գույնը օգտագործեմ, այ ոնց որ իմ նկարի մեջ կանաչը մի քիչ պակաս է, ուզում եմ այդ կանաչ գույնը օգտագործեմ իմ նկարի մեջ։ Աստվածաշունչն ասում է, մենք բոլորս պարգևներ ենք եկեղեցու մեջ, և պարգևները եկեղեցու շինության և սուրբերի կատարելության համար, որ ամենքս հասնենք Քրիստոսի կատարյալ հասակի չափին պես, որովհետև մեզանից ամեն մեկը Աստված ուզում է, որ մենք օգտագործված լինենք այդ գեղեցիկ նկարի մեջ։ Պատկերացնում ես, դու հանկարծ օրերից մի օր կանգնած տեսնում ես, թե ոնց ես դու հետք թողել այդ նկարի մեջ, և Աստված քեզ ուղղակի հեշտությամբ, ոչ թե դժվարությամբ, այլ հեշտությամբ վերցրել է և օգտագործել է իր գեղեցիկ նկարի մեջ։ Առաջինը, որ Աստված ուզում է, Աստված ուզում է, որ մենք լինենք տուփի մեջ, սա շատ կարևոր է, որ մենք լինենք եկեղեցում, որպեսզի իրեն համար հեշտ լինի մեզ օգտագործելու, այս աշխարհը փոխելու համար, որովհետև կասեմ, կհասնեմ դեռ դրան, որ այս աշխարհը շատ գորշ է, և Աստված ուզում է, որ դու քո սիրո միջոցով քո հետքը թողես այս աշխարհի վրա, և Աստված ծրագիր ունի քեզ համար, Աստված պատրաստել է քեզ համար, որովհետև այն պարգևը, որ կա քո վրա, այն պարգևը, որ դու ունես, չունի քո կողքինը, մեզանից ամեն մեկը մի պարգև, ամեն մեկը մի բույր, ամեն մեկը մի գույն Աստծո տան մեջ, և Աստված ուզում է, որ այդ հոտը, այդ անուշահոտությունը, ինչպես Պողոս առաքյալն ասում, այդ անուշահոտությունը բուրի այս աշխարհում։ Աստծո խոսքն ասում է, դուք թուղթն եք Քրիստոսի, բոլորի կողմից ճանաչված և կարդացված, դուք հայտնի եք, և մենք պետք է մենք երբ որ շփվում ենք մարդկանց հետ, մենք հետք ենք թողում մարդկանց կյանքերի վրա, սա առաջինն է սիրելիս, որ մեզանից յուրաքանչյուրը լինի տուփի մեջ։ Երկրորդը, ինչ ա ուզում Աստված, Աստված ուզում ա, որ մենք թույլ տանք, որ ինքը վերցնի մեզ իր ձեռքերի մեջ։ Այո, ես շատերին եմ տեսնում տուփի մեջ, շատերին եմ տեսնում եկեղեցում, գալիս են եկեղեցի, գեղեցիկ ինչ-որ մի տեղ նստում են, անցնում է ծառայությունը և արագ գնում են, և իրանք հանկարծ իրենց չօգտագործեն։ Գիտես, ես երկար ժամանակ հովական ծառայության մեջ եմ եղել, և իմ ծառայության ընթացքում եղել են մարդիկ, որ դու ուզում ես իրան վերցնես օգտագործելու համար, ինչ-որ մի բան, ուզում ես իրան վերցնես, ինքը փախնում է, ուզում ես իրան բռնես, ինքը չի բռնվում։ Դուք հասկանում եք, ինչի մասին եմ խոսում։ Գիտես, այնքան կարևոր է, որ դու քեզ հանձնես քո ավակի ձեռքերի մեջ, որ ասես, հովիվ, ես տուփի մեջ եմ, ես պատրաստ եմ, ինձ վերցրա քո ձեռքերի մեջ, ինչ ես ուզում, որ ես անեմ։ Գիտես, երբ որ ես ապաշխարեցի, դա 20 տարի առաջ էր, ես մոտեցա իմ ավակին և ասեցի, ուզում եմ քեզ մի բան խնդրել, ասեցի, խնդրում եմ, եթե ինչ-որ բան ես ուզում, փոփոխություն ես ուզում իմ կյանքի մեջ, արի ինձ ասա, ես ինչ կարող եմ անել, ես ուզում եմ օգտագործված լինեմ, ես ինչ կարող եմ անել եկեղեցու համար։ Գիտես,
Հենց եկել եմ եկեղեցի, անցելա մոտավորապես 2-3 շաբաթ, ես մի անգամից մտել եմ ծառայության մեջ, ու գնացել եմ իմ ծառայության պատասխանատուն, այն ժամանակ կարգու կանոնի ծառայության մեջ էի ես մտել, եւ գնացի կարգու կանոնի ավագին, ասեցի, կարելի է, ես ուզում եմ կարգու կանոնի մեջ ծառայել, ես ինչ անեմ, ասես կանգնիս տեղ, հետո կգնաս սա կանես, հետո կգնաս նա կանես, իսկ ես լինելով զինվորա, նախկին զինվորական, գիտեի կարգու կանոնին ինչ ասես, բոլորին շարում էի, սենց ինչ-որ սենց շատ խիստ, մի օր կարգու կանոնի ավագին սկանչեց, ասես, այնքան լավ է, որ դու ծառայում ես, բայց ճիշտ չես ծառայում, դու պետք է փոխվես, եւ ուզում եմ անցնել երրորդին, բայց երկրորդը ուզում եմ նորից ասել, եթե ուզում ես Աստված քեզ օգտագործի, դու պետք է թույլ տաս, որ ինչ-որ մեկը քեզ վերցնի իր ձեռքերի մեջ, եթե ես չեմ կարող ասել, այո Հիսուս, ես քեզ սիրում եմ, այո Հիսուս, ես քեզ հավատում եմ, բայց ինձնից գործ իմ հետ գործ չունեք, ինձ, չէ, ես չեմ կարող ոչ մի բան անել, խնդրում եմ, ինձ մի ասեք, ես սարա, այն արա, ես ծառայության մեջ, մյուս ծառայության մեջ, գիտես, երբ որ դու մտար դահլիճ, ամեն բան այնքան գեղեցիկ էր, ամեն բան այնքան կարգ ու կանոնով, ամեն մեկ իր տեղը գիտի, ամեն մեկ, բայց չէ, որ ինչ-որ մեկը ավելի շուտ եկել է, չէ, որ ինչ-որ մեկը եկել ու ինչ-որ բան արել է, ահա Քրիստոսի մարմինը, եթե դու ուզում ես, որպեսզի Աստված քեզ օգտագործի, դու թույլ տուր, որ մեկը բռնի իրեն քեզ իր ձեռքերի մեջ, եւ եթե ես ուզում եմ լինեմ տուփի մեջ, անպայման ես պետքա թույլ տամ, որ Աստված ինձ վերցնի իր ձեռքերի մեջ, վերցնի, որ կարողանա օգտագործի, ինչ որ մեկի համար ուզում եմ այսօր խոսք ասել, խնդրում եմ մի փախի ծառայությունից, այո ես սկզբից ասեցի, մենք ամեն բանի համար գին ենք վճարում, ամեն բանի համար մենք գին ենք վճարում, բայց եթե դու ուզում ես Աստված քեզ օգտագործի, եթե դու ուզում ես քո հետքը թողես, գիտես, ես չէի բարձրանա հովական ծառայության մեջ, եթե ես քայլ չանեի կարգու կանոնի ծառայության մեջ. Եվ գիտես, երբ որ ես մտա կարգու կանոնի ծառայության մեջ, ես երջանիկ եմ, ես Հիսուսին վերջապես ծառայում եմ. Ծառայում էի ամեն բանով, ինչով որ կկարողանայի. Երբ որ եկեղեցում ասում էին այս բանը կար, ասում էի ես կարելի եմ ես անեմ. Եթե ասում էին այս գործը կա, այն ժամանակ արծիվներ խումբ կար, որ գնում էին մարդկանց օգնելու, եւ ես վազում էի, ասում էի կարող եմ ես էլ ծառայության, բոլոր ծառայությունների մեջ մտել էի. Դուք ասես, հա երևի ֆինանսական խնդիր չունեի ու դու սենց լավ ծառայ, ոչ, համաշխատում էի, համընտանիք էի պահում, համ ծառայում էի. Ամեն. Եվ դրա համար սիրելիս այսօր ուզում եմ քեզ խոսք փոխանցել, թույլ տուր, որ քեզ վերցնեն իրենց ձեռքերի մեջ, թույլ տուր, որ հովիվը, եթե հովիվը կմոտենա կասի, ես տեսնում եմ այս բանի մեջ, գիտես, մի պաշտպանվի, մի ասա, չէ, ես չեմ կարող, երբ որ ինձ առաջի անգամ ասեցին, դու կլինես տնային խմբակում աղոթքախմբի պատասխանատուն, ես ասեցի, ոնց հնարավոր է, ես չգիտեմ, ես չեմ կարող, հետո ասեցին, դու պետք է ավակ լինես, Հետո մյուսը, ամեն անգամ, երբ որ ինչ-որ մի բան ասում են, իմ սրտում տագնապ էր գալիս, ախր ես նախկինում այդպես չեմ արել, ոնց կարող եմ, բայց ուղղակի ասում էի, Տեր, եթե դու ինձ կանչում ես, ես ինձ տալիս եմ քո ձեռքերի մեջ, վերցրա ինձ քո ձեռքերի մեջ, օգտագործիր, թող որ այդ հոտը, անուշահոտությունը բուրի, թող որ այդ հետքը ես թողեմ, ամեն, եւ երկրորդը թանկագինս ինչ որ Աստված ուզում է անել, սա է, որ մեզանից յուրաքանչյուրը թույլ տանք, որ ծառայողները, մարդիկ, Աստված մեզ վերցնեն իրանց ձեռքերի մեջ, որովհետև եթե ես չլինեմ տուփի մեջ, եթե ես չլինեմ եկեղեցում, ինձ չեն կարող օգտագործել, դրա համար Աստված ուզում է, որ առաջինը մենք լինենք տուփի մեջ, երկրորդը, որ թույլ տանք, որ մեզ օգտագով, մեզ վերցնեն ձեռքերին, որ մեզ օգտագով, մեզ երեք չառաջորը տնային խմբակ էի անցկացնում, և մի քույրիկ ինձ այնքան հետաքրքիր հարց տվեց, ասեց, ուզում եմ ավելի մոտ լինեմ Աստծուն, ինչ անեմ, ասեցի, այնքան պարզ է, մտի ծառայության մեջ, թույլ տուր, որ քեզ վերցնեն իրանց ձեռքերի մեջ, գտի քո ծառայությունը, եկեղեցում մտի, ինչ որ մի բան արա, պարապ մի մնա, մի արի ուղակի նստի ու վերկաց գնա, ինչ որ մի բան արա Աստծո տան համար, ու դու կտենաս, թե Աստված ոնց քո հետքը թողի, դուք նկատում եք դահլիճում կարգու կանոնի հետքը, նկատում եք փառաբանության, իրանք հետք են թողում, ու մենք վայելում ենք դա, ամեն, որովհետև կար ժամանակ, որ մեզանից ամեն մեկը այս աշխարհում էր հետք թողում, մենք վատ հետք էինք թողում այս աշխարհում, երբ որ մենք միտեղ գնում ենք շատերը մեզանից, Աստվածաշունչն ասում, դեռ որ դուք մեռած էիք ձեր մեղքերի ու ձեր հանցանքների մեջ, դեռ որ դուք անտոհմներ էիք, դուք դարձակ Աստծուն բարեկամ, դուք դարձակ Աստծո տան անդամ,
Դուք աշխարհում հետք եք թողում բացասական առումով, բայց հիմա Աստծո մեջ եք, հիմա Աստծո համար եք, հիմա թույլ եք տալիս, որ Աստված ձեզ վերցնի և տանի այն հետքը, որ Աստված ուզում է քո միջոցով տեսնել այս աշխարհի մեջ. Ամեն, հալելույա, փառք Տիրոջը, հաջորդը. Դու գիտեք, որ երբևից եղել է օգտագործված մատիտով գրեք. Եթե դու օգտագործված մատիտով ուզում ես գրես, դու քեզ համար շատ դժվար կլինի. Մատիտ օգտագործելու համար սկզբից պետք է սրեն. Եվ գիտես, սկզբից պետք, իսկ երբևից եղել է, որ դու մատիտ սրես. Գիտես, երբ որ մատիտը սրում են, մատիտից ձայներ է գալիս, մատիտից ճրճրտոցներ է գալիս. Գիտես, մատիտի համար ցավոտ է. Գիտես, երբ որ ես կարգուկ անունում էի ծառայում, ես մտածում էի, ես դեպ կարգապահ եմ, ես 6 տարի սովորել եմ, ես լավ գիտեմ ինչա կարգուկ անունը, ես կարող եմ ամենալավ կարգուկ անունի ծառայողը լինեմ, կարգուկ անունի ավակասը ծարի, քո սրելու վախտնա, դու սրված չես, դու անտաշ ես, արի ես քեզ սրեմ։ Գիտես, հաջորդ է, ինչ-որ որ ուզում եմ քեզ ասել, մենք պետք է թույլ տանք, որ մեզ սրեն։ Գիտես, ես չեմ տեսել մեկին, որ սրում են ու ինքս ինձ ուրախանում, ասում է, վայ, ինչ հավես է, ինչ լավ է, որ ինձ ուղում եք, ինչ լավ է, որ ինձ դիտողություն եք անում, ինչ լավ է, որ ուղակի հիասքանչա, ոչ, այդպես չի։ Գիտես, երբ որ մեզ սրում են, մեզ համար դժվար է լինում, մեզ համար տհաճա, անդուրա, ինչ-որ բան սենց այն չի, հարմար չի։ Աստված շունչն ասում է սկզբից ցավոտ է, բայց հետո ասում է շնորհակալություն։ Գիտես, այսօր ես ինչքան մարդ կա իմ կյանքում, ովքեր իմ ծառայության ընթացքում ինձ սրել են, ինձ փոխել են, և ես այսօր այնքան շնորհակալ եմ այդ մարդկանց։ Ամեն, ես ուզում եմ ասել, երբ որ առաջի անգամ գնացի կարգուկ անունից, գնացի տնային խմբակ իմ ավակի հետ էի խոսում, հետո ծառայության պատասխանատուն, ամեն անգամ, երբ որ ես ավակ եմ ունեցել, ես կանգնել եմ իր առաջ, ու գիտեք ինչ եմ, ասացել եմ, խնդրում եմ, եթե դու ինչ-որ մի բան, ես իրավունք եմ տալիս ինձ, որպիսի դու, եթե դու ինչ-որ բան կտեսնես իմ անձնական կյանքում, եթե դու ինչ-որ բան կտեսնես իմ ընտանեկան կյանքում, իմ ընտանիքում, եթե դու ինչ-որ բան կտեսնես իմ ծառայության մեջ, խնդրում եմ, իմ համար ծոմ չպահես, խնդրում եմ, իմ համար չաղոթես, արի կանգնի իմ առաջ, միանգամից ինձ ասա այս բանը կա քո կյանքում, ասում եմ, որովհետև դա իմ համար օրհնություն կլինի։ Գիտես, ես ինքս հովիվ եմ, գիտեմ, երբ որ մեկին ուզում եմ ծառայության մեջ կամ անձնական կյանքում օգնեմ, ուղղեմ, գնում ծոմ ես պահում, աղոթում ես, որ հանկարծ չնեղացնես, հանկարծ չնեղանա, հանկարծ չգնա։ Բայց ես այդպեսի բան չեմ տեսնում Աստվածաշունչում։ Այո, մենք պետք է սիրով վարվենք։ Այո, Աստվածաշունչն ասում է, երբ որ դու խոսք ես խոսում, քո խոսածածը, քո խոսքը պետք է դիմացինին բարձրացնի։ Այո եւ ամեն։ Բայց գիտես, այնքան օրհնություն ասա։ Եթե դու ուզում ես, ես հիմա մի հատ տես տանեմ։ Խնդրում եմ, մտածիր, քո կյանքում քանի հոգի կան, որ իրավունք ունեն քեզ ուղղելու։ Գիտես, եւ հանկարծ մեկը նստած ասում է, «Էդ էր մնացե պակաս, որ ես թողեմ ինչ-որ մեկը ինձ ուղի»։ Գիտես, ուզում եմ մի հատ խոսք քեզ փոխանցեմ, քանի հոգի, որ իրավունք ունի քեզ ուղղելու, դու այդքան Աստծուն հնարավորություն ես տալիս քեզ ուղղելու, Աստված այդքան ճանապարհ ունի քեզ օգնելու, քեզ սովորեցնելու։ Գիտես, իմ կնոջից լավ ոչ ոք չգիտի իմ կյանքը, ինքը ինձ է օգնում, ես իրան եմ օգնում, ինքը ինձ է ուղղում, ես իրան, իմ ծառայության պատասխանատունները նույնպես։ Գիտեք, ձեր հովիվն Եզակի հովիվներից մեկն է, որ տարիներ առաջ ես խոսեցի իրա հետ ու ասեցի, ես ուզում եմ դու լինես այն մարդը, որ եթե դու ինչ-որ մի բան կնկատես իմ կյանքի մեջ, ես ուզում եմ, որ դու իմ հետ դրա մասին խոսես, ես ուզում եմ, որ դու ինձ օգնես։ Գիտես, որովհետև մեր ծառայությունը փոխվում է տարիների ընթացքում, Աստված բարձրացնում է ծառայության մեջ, տարբեր բաների մեջ, գիտես, բաներ է կատարվում մեզ հետ, որ մենք չենք նկատում, ընթացքում ինչ-որ փոփոխություններ է լինում, և գիտես, միշտ կարիք է լինում մարդկանց, քո կողքը լինելու, որ կարողանան քեզ սրեն, կարողանան քեզ օգնեն, որովհետև Աստծուն նպատակը ոչ թե արտաքինն է, մատիտի արտաքինն է, Աստծուն նպատակը հասնի գրաֆիտին, իսկ գրաֆիտը դա մեր ներսի մարդն է, որ Աստված ուզում է, որ ուղիղ գեղեցիկ լինի, որ դժվար չլինի քեզնից ինչ-որ բան ստանա, դժվար չլինի, երբ որ Աստված վերցնում է քեզ, ուզում է քեզանով ինչ-որ բան ստանա, ուզում է Աստված քեզանով նկար պատկեր ստանա, որ իրա համար հեշտ լինի, որ ոչ թե ուշ գործադրի,
որ կարողանա այդ գույնը ստանա, այլ հակառակ Աստված ուզում է մեր միջոցով այս աշխարի վրա հետքը տեսնի, Աստված ուզում այդ գեղեցիկ նկարի մեջ քո հետքը տեսնի, դրա համար սիրելիս խնդրում եմ քեզ, ուրախացի, ասում ես սկզբից տհաճա, բայց ուրախացի, երբ որ քեզ ուղղում են, ուրախացի, երբ որ քեզ դիտողություն են անում, ուրախացի, որովհետև Աստծո նպատակն է քեզ ավելի լավը դարձնելու, որովհետև երբ որ մենք աշխարում ենք, աշխարհ իր հետքներ թողե մեր կյանքի վրա, երբ որ մենք աշխարում ենք, աշխարհում ապրում ենք, աշխարհը մեզ դաստիարակում է, այս աշխարհի օրենքներ, այս աշխարհի, ասում ես աշխարհի այն աշխարհի մեղքը, որ աշխարհում կար այն մեղքը, եկել էր մեր կյանքի մեջ եւ մեզ ձևավորել էր եւ մենք դարձել ենք այդպես։ Եվ մենք գալով եկեղեցի, մեզանից ամեն մեկը գալով եկեղեցի, գալիս ենք Աստծո առաջ ու ասում ենք Տերիմ Աստված, ես վատ հետք եմ թողել այս աշխարհում, ես ուզում եմ հիմա քո հետքը տեսնեմ, ես ուզում եմ դու ինձ սովորեցնես։ Գիտես Աստծո խոսք առաջի Կորինթացից, հիմա ես այդ տեղը կասեմ քեզ, առաջի Կորինթացից 15:46, միայն թե հոգևոր առաջ չի, այլ շնչավորն է, հետո նոր հոգևորը։ Ինչ հասա նշանակում, շնչավորը դա մեր մտածելակերպն է, շնչունչը դա մեր մտածելակերպն է, դա մեր հույզերն է, Աստված ասում է սկզբից հոգևորը չի, սկզբից շնչավորն է, հետո նոր հոգևորը։ Ես չեմ տեսել իմ կյանքում մի հոգևոր գեներալի, ով որ դաստիարակված չլինի։ Ես չեմ տեսել իմ կյանքում մի հոգևոր մարդու, ում ով որ իր ներսի մարդը շինված ու նորոգված չլինի։ Ասում ես սկզբից հոգևորը չի։ Այ երբ որ մենք բերում ենք կարգ ու կանոն մեր աղոթքի կյանքի մեջ, երբ որ մենք բերում ենք կարգ ու կանոն մեր ծառայության մեջ, երբ որ մեր շնչավոր մարդը, մարդուն դաստիարակում ենք, գիտես այդ ժամանակ գալիս է փոփոխություն։ Այդ ժամանակ գիտես հոգևորը առաջ է անցնում, հոգևորը բարձրանում է։ Իսկ ես շատ մարդկանց եմ տեսել, ովքեր աղոթել են, որ Տեր ինձ օգտագործիր, Տեր քո փառքի համար, այս սարային արա, թող որ սենց բաներ, բայց գիտես ուշադրություն չեն դարձրել իրենց բնավորության գծերի վրա։ Քեզ մի բան եմ ուզում ասել, սիրելիս, մեր բնավորությունը կորոշի մենք ինչքան ճանապարհ կանցնենք։ Հնարավոր է դու ամենատաղանդավոր մարդը լինես, դու հնարավոր է դու աշխարհի ամենատաղանդավոր, չգիտեմ, գործիքի վրա նվագող լինես, երկիչ լինես, տաղանդավոր, որ աշխարհը քեզ ամենտեղ ծափահարել է, բայց ստեղ հասնելու համար քեզ պետք է ճանապարհ անցնես, ստեղ հասնելու համար քեզ պետք է խոնարհվես, որովհետև Աստծո խոսքն ասում, եթե մենք ուզում ենք Աստված մեզ օգտագործի, մենք պետք է թույլ տանք, որ Աստված մեզ սրի, մենք պետք է թույլ տանք, իսկ դա ցավոտ է։ Գիտես մենք ասում ենք ամենից յուրաքանչյուրը մեր բնավորության հետ է աշխատելու բան ունենք, այն այսպիսի խոսք է, չէ՞, ով փոխվելու տեղ չունի, մենք բոլորս փոխվելու տեղ ունենք, բայց ուզում եմ քեզ մի հարց տալ, եթե ես հենց հիմա խոսափողը փոխանցեմ քեզ, ու ես քեզ հարցնեմ, կարող ես ասել քո բնավորության հետ ի՞նչ ես անում, ի՞նչ աշխատանք ես տանում, եթե դու չկարողանաս ասել հիմա քո բնավորությանը դու ի՞նչ աշխատանք ես տանում, դա նշանակում է դու քո բնավորությանը չես աշխատում, որովհետև եթե դու քո բնավորությանը աշխատում ես, այդ ժամանակ դու գիտես ի՞նչ քայլեր ես ձեռնարկում, ամեն, իսկ Աստված սիրելիս ուզում է մեզ տեսնի այդ նկարի մեջ, Աստված ուզում է, որ մենք օգտագործված լինենք, որտեղ Աստված մեզ ընտրեց այս աշխարից, բերեց իր լույսի, իր արքայության մեջ, որպեսզի մեր միջոցով հասնի շատերին, ամեն։ Ուզում եմ մի հատ պատմություն պատմել ու անցնել արագ առաջ։ Տարիներ առաջ մեր ծառայության մեջ մենք սոցիալական ծրագրեր էինք իրականացնում հովական ծառայության մեջ և ցերեկային մանկական կենտրոններ էինք սկսել, դպրոցից երեխաները գալիս էին ցերեկային կենտրոն, տաք կերակուր էին ուտում, դասապատրաստում էին անում և դրանից հետո հոգևոր դաստիարակություն էին ստանում և նույնպես աշխատում էինք իրենց ծնողների հետ և ստացվեց այնպես, որ մեզ մոտ մի հատ երեխա եկավ, ով հայր չուներ և մայրը անհետ կորած էր և ինքը ապրում էր իր տատիկի հետ։ Եվ օրերից մի օր այս երեխան սկսեց գալ և այս երեխան միշտ կեղտոտ էր, շորերը, ամբողջ քաղաքը այս երեխային ճանաչում էր, որ գողություն է անում, ծխում է, 11 տարեկան տղա երեխա էր
Եվ աշխարհը կոտրել էր այս երեխային, աշխարհը ուղղակի վնասել էր այս երեխային։ Եվ այս երեխան բոլորն ասում էին, որ իր ապագան դա բանտն է, որ գալու է ժամանակը եւ իրան բանտ են նստացնելու, դպրոց չէր գնում, շատ վատ վարք ուներ, եւ օրերից մի օր տատիկը մահանում է, եւ ստացվում այնպես, որ պետք է այս երեխային տանեն մանկատուն, եւ մենք որոշում ենք կայացնում եկեղեցում, ընտանիքում որոշում ենք, որ այս երեխային մենք պետք է վերցնենք մեր ընտանիք, շատ դժվարություններով, համաձայնության գալով քաղաքապետ տարանի, այդ բոլոր սոցիալական ծառայությունների, բոլոր բաժինների հետ համաձայնության գալով մենք այս երեխային վերցնում ենք մեր տուն, եւ ասում ենք, որ ուզում ենք այս երեխային որթեգրենք, եւ խնամակալության հիմունքներով այս երեխային փոխանցում են մեզ։ Եվ անցնում է որոշ ժամանակ, եւ մեզ կանչում են, ասում են, եթե դուք ուզում եք, որ այս երեխան ձեր ընտանիք մնա, պետք է դիմում գրեք, եւ մենք կճանաչենք այդ երեխայի մորը անհայտ կորած, եւ ամեն բան կփոխվի, որովհետեւ հնարավոր է, որ հայտնվի մայրը եւ պահանջի իր երեխային, դուք էլ չեք կարողանա, եւ մենք ասում ենք, մեր նպատակը նա չի, որ երեխային մորից կտրենք, մեր նպատակը նա է, որ այդ երեխայի կյանքը վերականգնենք։ Անցնում է մի որոշ ժամանակ, անցնում է 2 տարի, եւ հանկարծ մենք ամեն օր աղոթում ենք իր հետ, ինքը չէր սիրում իր մամային, բայց հետո փոխվեց, սկսեց սիրել, սկսեց կարոտել, աշխատանք էինք տանում, մեր ընտանիքում էր ապրում այդ երեխան, եւ մի որոշ ժամանակ հետո մայրը հայտնվում է, զանգահարում է, իմանում ենք, որ այլ պետությունում է, եւ ամեն անգամ զանգահարում եւ լացում էր, ասում էր, դուք եք իմ երեխային վերցրե, դուք են, ես մայր չեմ, ես շատ վատն եմ, եւ մենք որոշ ժամանակ իր հետ աշխատանք տանելուց հետո այդ կինը գնաց եկեղեցի, փոխվեց, մենք խոսեցինք հովվի հետ, եւ երբ որ ամեն բան փոխվեց, մենք երեխային ուղարկեցինք իր մոր մոտ, եւ գիտես, ամեն բան փոխվեց, եւ ես տեսա, թե աշխարհը ինչ անում, աշխարը իր պատկերն ունի։ Հիմա ես ուզում եմ անցնել խոսքիս հաջորդ մասին, աշխարը իր պատկերն ունի։ Գիտեք, կա մեկը, որ նորից իրեն դրել է նկարչի տեղը, ինքը Սատանան է, ով ուզում է նորից նկար ստանա, ով նույնպես իրան դրել է նկարչի տեղ և ուզում է պատկեր ստանա։ Եվ գիտեք, Սատանան նույնպես իր նկարի համար իրեն պետք են մարդիկ, մարդիկ, ում որ կօգտագործի, ում միջոցով ինչ-որ բանի կհասնի, եւ դրա համար Սատանան ընտրում է մարդկանց, իր գեղեցիկ չէ, իր տգեղ վատ նկարի մեջ օգտագործելու համար, եւ ասեմ, որ ի տարբերություն մեր Աստծու, Սատանան չի սրում ոչ մի մատիտ, Սատանան վերցնում է մատիտը, Սատանան կոտրում է մատիտը, եւ Սատանան օգտագործում այդ մատիտը իր գործերի համար։ Սատանան վերցնում է մարդկանց, օգտագործում է, կոտրում եւ դենաշպրտում։ Եվ գիտես, սիրելիս, այս աշխարհում շատ մարդիկ կան, ովքեր կոտրված են, ում որ Սատանան օգտագործել է։ Գիտես, մեզանից շատերին նույնպես այդպես է վարվել, եւ գտնվել է մարդ, ով մոտեցել եւ մեզ ասել է, գիտես, կա էլի ուրիշ մի նկար, կա էլի մի հատ ուրիշ նկարիչ, կա ուրիշ կյանք, որ այդ կյանք այն կյանքը չի, որը որ դու ապրում ես։ Սիրելիս, այսօր շատերը մտածում են, որ կյանքը շատ վատն է, որ կյանքը շատ անարդար է, մարդիկ նեղացած են ընկերներից, մարդիկ բաժանված են, ընդունված չեն, կոտրված, Սատանայի կողմից օգտագործված և կոտրված։ Որն է այսօր իմ դերը, որն այն գործը, որ ես պիտի անեմ։ Գիտես, մեր դերն է, ինչպես մի օր մենք ենք ցիրուցան եղած, մեկը հայտնվեց մեր կյանքում ու ասեց, գիտես, կա մեկը, ով կարա քո կյանքը փոխի, կա մեկը, ով կարա քեզ երջանկացնի, ով կարա գա քո ընտանիք, ով գեղեցիկ նկար ունի եւ ինքը ուզում է, որ դու հետք թողես այդ նկարի վրա։ Այսօր քանի հոգի է, երբ որ դու իրենց հետ խոսում ես, ասում են, անարդար է այս կյանքը, իմ կյանքը անցավ, իմ կյանքը կոտրված է, այլ հետ դարձի ճանապարհ չկա, որովհետև Սատանան օգտագործել է և շպրտել է, կոտրել և գցել է մի կողմ։ Եվ այսօր իմ ու քո գործն է հայտնվելու այսօր այդ մարդկանց կյանքի մեջ, բացելու իրենց աչքերը, իրենց ցույց տալու, որ գիտես, կա ավելի գեղեցիկ կյանք, կա ավելի լավ կյանք, կան մեկը, որ հետաքրքրված է քեզանով, ոչ թե ուզում այս աշխարհում քեզ կոտրել, այլ հակառակ, ուզում է քեզ օգնել, ուզում է քեզ օգտագործել իր գեղեցիկ, իր մեծ պատկերի մեջ։ Ամեն։ Մեկ ուրիշ պատմություն պատմեմ, մեկ անգամ այն քաղաքում, որտեղ որ մենք հովական ծառայության մեջ էինք,
մեր ծառայողներից մեկը զանգահարեց եւ ասեց մեզ մոտ մի Հայաստանում երկրորդ կամուրջը մեր քաղաքում էր եւ զանգարեց ասեց մի տղա երիտասարդ տղա կամուրջը անցել է այն կողմ կախվել է եւ ուզում է իրան գցի ինքնասպան լինի եւ ես մեքենայով արագ հասա այդ վայր հասնելով տեսա որ այդ տղան կանգնած է այդ կամուրջի այն կողմը այդ բարիերի այն կողմը կախված ցենց եւ ասում է ոչ ոք չմոտենա ես իմ կյանք ուզում եմ իմ կյանքը վերջացնեմ եւ ոչ ոք չէր կարողանում մոտենալ իսկ այդ ամբողջ կար ես տեսա թե սատանան ոնց է կոտրել այս տղայի կյանքը ոնց է օգտագործել եւ կոտրել այս տղայի կյանքը եւ ես չգիտեի երբևից է իմ հետ նման բան չէր եղել որ ես կարողանայի ինքնասպան լինող մարդուն օգնել եւ ես աղոթում եմ ասում եմ Տեր ինձ իմաստություն տուր որ ես կարողանամ այս տղային օգնեմ եւ ես մոտենալով ամբողջը չէր թողում որ ես մոտենայի բարձր գոռացի ասի գիտես ես հոգեվոր ծառայող եմ ես եկեղեցու հովիվ եմ ուզում եմ մոտենամ քեզ կարելի է քեզ մոտենամ հանկարծ ամբողջ այդ ամբողջը ասես բացվեց ու ես կարողացա այդ տղային մոտենալ մոտեցա ես սկսեցի իր այդ խոսալ ասի ես եկեղեցու ծառայող եմ ես ուզում քո համար աղոթեմ եւ ինքը իր գրպանից հանեց մի հատ ճմրթած թուղթ ասեց ես մենակ քեզ եմ վստահում ու փոխանցեց ինձ եւ երբ որ ես թուղթը կբացեցի կարդացի այնտեղ գրված էր որ իմ կյանքի համար մեղադրեք ես մահվան համար մեղադրեք ես մարդուն ես մարդուն մյուսին եւ ես այդ թուղթը նորից ցենց գցեցի իր վրա ասացի ես սա ոչ մեկին պետք չէ սիրքը չի օգնելու դու հենց մահացար դու գնալու ես դժոխք դու ավելի վատ տեղ ես գնալու քան որ դու հիմա կաս եւ մի քիչ իր այդ խոսելով ասացի Եթե դու անցնես այս կողմ, մենք իրար հետ միասին կնստենք, մեքենան կգնանք, եւ ես քո համար կաղոթեմ, ես քեզ կլսեմ, եւ գիտես այդպես եղավ, ես իրան օգնեցի, ինքը անցավ, մենք նստեցինք մեքենան, իրար հետ շարժվեցինք, հետո մենք իրար հետ աղոթեցինք, եւ գիտես մոտավորապես 2 տարի ես այդ տղայի հետ աշխատանք տարա։ Եվ գիտես այսօր շատերը կան մեր կյանքում, շատերը կան մեր շրջապատում, ովքեր որ կոտրված են, ում այս կյանքը կոտրել է։ Ինչպես մեր հովիվն ասում, այս կյանքը մի անշնորհք մատուցող է, որ մեզ միշտ մատուցում այն ինչ որ մենք չենք պատվիրել։ Գիտես մարդկանց կյանքը, միշտ մարդկանց կյանքը այս աշխարհում ապրող հիասթափված են։ Մարդիկ ընկճված են, մարդիկ չեն հավատում, որ կա լավ ընկեր, մարդիկ չեն հավատում, որ կա լավ կին, մարդիկ չեն հավատում, որ կա եկեղեցի, որ եկեղեցին կարա օգնի քեզ, որ կարա ամեն բան փոխվի քո կյանքում, բայց Աստված եկավ մեր կյանք, մեզ ընտրեց, մեզ փրկեց, եւ հիմա մեր հերթն է, սիրելիս, ես քեզ ուղակի կոչ եմ անում, որ դու գտնես այդ մարդկանց, մարդկանց, ում որ այս աշխարհը կոտրել է, մարդկանց, ում որ սատանան վերցրել է, օգտագործել է, կոտրել է եւ դենա գցե, որ մենք մոտենանք ու ասենք կա մեկը, ով ուզում է նորից օգտագործել, բայց նա իսկական է, նա իրական է, նա մեր Աստվածն է, ով որ մեզ սիրեց, ով մեր համար, որ մենք կոտրված ենք, ուղարկեց իր որդուն, որը որ գա աշխարհ, մեր մեղքերի համար, կխաչվի, կվիրավորվի, կմահանա եւ երրորդ օրը հարություն կառնի եւ մեզ կտա կյանք եւ էլ ավելին, մեզ կտա նոր պատկեր, մեզ կտա նոր աշխարհ, մեզ կտա նոր մի բան, որ մենք աշխարհում չենք ունեցել։ Ամեն։ Ամեն, հալելույա։ Հալելույա։ Հաջորդը, որ ուզում եմ դրա մասին խոսել, գիտես, երբ որ քեզ սրում են, դու ի վիճակի ես լինում քո սխալները ուղղելու, Աստված ուղղակի չի թողում, երբ որ դու սխալվում ես, ուղղակի քեզ այդպես չի թողում, Աստված օգնում է քեզ, որ դու քո սխալները ուղղես։ Գիտես, այո, մենք մեր ծառայության մեջ, մեր կյանքի ընթացքում ամեն մեկս կարող ենք սխալվել, բայց գիտես, սա արդեն մյուս պատկերը չի, այո, մյուս պատկերում, մյուս նկարում, երբ որ դու սխալվում ես, քեզ ոչ ոք չի ներում, քեզ քո ընտանիքը չի ներում, քեզ քո ընկերները չեն ներում, քեզ քո շրջապատը չի ներում, բայց այս պատկերում, այս գեղեցիկ պատկերում, երբ որ դու սխալվում ես, գիտես, քեզ ընդունում են, քեզ գնահատում են, քեզ ասում են ոչինչ, կարևորը առաջ գնա, ոչինչ, կարևորը չկանգնես, գնա առաջ ու Աստված քեզ հետ կլինի։ Եվ օրեցօր մեր կյանքը փոխվում է, օրեցօր Աստված մտնում է մեր կյանք, օրեցօր Աստված մեր կյանքը ամբողջությամբ փոխում է։ Ամեն։ Հաջորդը, սիրելիս, լավ, սկսեմ նորից։ Առաջինը, Աստված ուզում է, որ մենք լինենք տուփի մեջ,
մենք լինենք եկեղեցու մեջ։ Երկրորդը, ես պետք է ինձ թույլ տամ, որ ինչ որ մեկը ինձ բռնի իր ձեռքերի մեջ, վերցնի ինձ իր ձեռքերի մեջ, որ կարողանա ինձ օգտագործի։ Երրորդը, եթե ես ուզում եմ, Աստված ինձ օգտագործի, ես պետք է թույլ տամ, որ ինձ սրեն, ես պետք է թույլ տամ, որ ինձ ուղեն, ես պետք է թույլ տամ, որ ինձ դիտողություն անեն։ Ես չպետք է կանգնեմ ու ասեմ, գիտես, սա իմն է, չկա իմ ծառայություն, չկա իմ տեսիլք, մենք բոլորս այդ մեծ նկարի մեջ ենք, այդ գեղեցիկ նկարի մեջ ենք, և գիտես, այդ նկարը Աստված բացում է հովին, և հովիվ այդ տեսիլքը ստանում է Աստծուց, այդ նկարը ինչպիսին է ուզում լինի, և ես լինում եմ մեկ, ով որ գնում է իր ձեռքի տակ ու ասում է, ահա ես, ինչ նկար ես ուզում ստանաս, ոնց ես տեսնում, ինձ օգտագործի քո նկարի մեջ, այն գեղեցիկ նկարի մեջ, և այդպես Աստված մեզ օգտագործում է, և եթե ես ուզում եմ օգտագործված լինեմ, այդ գեղեցիկ նկարի մեջ իմ հետքը թողեմ, ես պետք է թույլ տամ, որ ինչ-որ մեկը ինձ վերցնի իր ձեռքերի մեջ, և հաջորդը ես պետք է թույլ տամ, որ ինձ սրեն, ես պետք է թույլ տամ, որ ինձ ուղեն, ես պետք է թույլ տամ, որ իմ բնավորության հետ ավակ ծառայողը աշխատանք տանի, ուղի, դրա համար խնդրում եմ, դու ես որոշելու, ինչքանով թույլ տաս, որ Աստված քեզ օգնի, քեզ ուղի, քեզ շտկի, քո սխալները ուղի, ամեն։ Եվ հաջորդը, Սատանան, ով որ վերցնում և կոտրում է, իր պատկերը ստանալու համար, կոտրում և օգտագործում է։ Գիտեք, Պասկալը մի այսպիսի բան ասել, չկա ավելի մեջ երջանկություն, քան որ մենք դառնանք ինչ-որ մեկի բարի փոփոխության պատճառ։ Աստված ուզում է, որ, գիտես, ասում է, ես քեզ ոնց ստացա, հիմա ես եմ քեզ ուղարկում։ Տեսեք 12 աշակերտները գալով Հիսուսի մոտ, տեսնելով Հիսուսի կյանքը, նմանվելով, Հիսուսը չասեց, շատ լավ է, հիմա մենք իրար հետ ենք, արի իրար հետ, մնանք իրար հետ, մնանք եկեղեցում, ինչքանով որ կանք, սենց լավ է, մեզ շատ լավ է, ոչ, Աստված ասեց, ես ձեզ ուղարկում եմ, գառներ գայլերի մեջ, ուղարկում եմ հետ այն աշխարհ, որտեղից որ դուք դուրս եկաք, բայց այս անգամ ոչ թե դուք գնալու եք անելու այն ինչ որ դուք առաջ էիք անում, այլ այս անգամ դուք գնալու եք պատմելու եք այդ գեղեցիկ նկարի մասին։ Գիտես, ամեն անգամ, երբ որ ես առիթ եմ ունենում ինչ որ մեկին Աստծո խոսքը վկայելու, իմ կյանքը պատմելու, խոսելու, այդ նկարը պատմելու, ես ասում եմ, լսի, դա յուրահատուկ է, այն ինչ որ ես եմ վերապրել, ասում դա ուղղակի գիր չի, դա այնպես չի, որ ուղղակի Աստվածաշունչը, դու կարդում ես ու վերջ, դա տենց չի, դա մեր կյանքն է, դա մեր առօրյան է, դա լցված Աստծո հոգով, Աստված ամեն անգամ մեզ այդ պատկերի մեջ տեսնում է, և ամեն անգամ, երբ որ ես խոսում եմ, ներկայացնում եմ ու ասում եմ Աստծո հրաշագործությունը, թե ես որտեղ էի, ինչի մեջ էի ու ինչ էի անում, և Աստված ինձ որտեղից հանեց, Պողոս Առաքյալն ասում է, ոնց կլսենք, եթե մեկը մեզ չխոսի, ոնց կլսենք, հիմա ես ուզում եմ քեզ կոչ անել թանկագինս, կարծոք մեկը քո կյանքում, ում որ կոտրել ու գցել են, ով էլ ես աշխարհում ոչ մի բանի չի հավատում, ով էլ ես աշխարհում ոչ մեկին չի վստահում, որովհետև իրան օգտագործել ու գցել են, կարծոք իմ կյանքում տենց մեկը, որ ես պիտի հասնեմ իրան, որ ես պիտի գնամ ու Աստծո սիրո մասին խոսեմ, գնամ այդ գեղեցիկ մեծ նկարի մասին խոսեմ, որ ասեմ, գիտես ինչ քո գույնը պետք այդ նկարի մեջ, թերի կլինի այդ նկարը, եթե դու չգաս ու քո գույնը, քո հետքը չթողես, ես մտածում եմ ինչքան թերի կլիներ այդ նկարը, եթե ձեր հովիվը չլիներ, եթե օրերից մի օր ձեր հովիվները իրանց կյանքում այդ չստանային, այդ ճանապարհը չանցնեին, որովհետև ցանկացած ծառայող առաջի հերթին գտնվել է եկեղեցում, հետո թույլ է տվել, որ իրան օգտագործեն, հետո թույլ է տվել, որ իրան սրեն, հետո թույլ է տվել, որ հայտնվի այնտեղ, որտեղ որ Աստված է ուզում, օգտագործելու այդ գեղեցիկ նկարը ստանալու համար, դրա համար սիրելիս մենք պետք է հասնենք այդ մարդկանց, հասնենք ու խոսենք ու ասենք, լսի, կա այդպիսի նկար, դա իրականություն է, և Աստված ուզում է քո ընտանիքը երջանկանա, Աստված ուզում է երջանիկ լինես դու քո ընտանիքով, ամեն, հալելույա, երկրորդ Կորինթացի 3:2,
Մեր թուղթը դուք եք, մեր սրտի մեջ գրված ամեն մարդկանցից իմացված եւ կարդացված։ Դուք հայտնի եք, թե Քրիստոսի թուղթն եք, մեր ծառայությունով եղած գրված, ոչ թե թանաքով, այլ կենթանի Աստծո հոգովը, ոչ թե քարի տախտակների վրա, այլ սրտի մարմնեղեն տախտակների վրա։ Աստծո խոսքն ասում է, մենք ենք Քրիստոսի թուղթը այս երկրի վրա, մենք ենք, որ Աստված ուզում է մեր միջոցով հետք թողի այս աշխարի վրա, հետք թողի այս աշխարի վրա, մեր ընկերական շրջապատում, այն բոլոր այն վայրերում, որտեղ որ Սատանան իր հետքն է թողել եւ իր նկարն է ուզում նկարել, եւ ինքը իր ցանկությունից չի հրաժարվում, եւ ինքը իր այն ցանկությունը, որ կա իր ներսում, ինքը ուզում այդ պատկերը ստանա։ Բայց հիմա ուզում եմ, սիրելիս, վերջի տեղը կարդալ Եբրայացի 10-րդ գլուխ, 10-րդություն, Եբրայացի 11-րդ գլուխ, 10-րդ խոսք, որովհետև սպասում էր հիմունքով հաստատված այն քաղաքին, որի ճարտարապետը եւ արարիչը Աստված է։ Գիտեք ռուսերեն տարբերակում ինչ է գրված, որի նկարիչը Աստված է։ Այն հիմունքով քաղաքը, այն գեղեցիկ պատկերը, որ Աստված ուզում աստանա, եթե կարելի է վերջին նկարը դրեք, այն պատկերը, որ Աստված ուզում աստանա, այն գեղեցիկ տեսարանը, որ կա իրա մտքում, որ կա իրա սրտում, եւ ուզում է արտահայտել այդ թղթի վրա, սիրելիս, ուզում է մեր միջոցով ստանա, որի նկարիչը Աստված է։ Մեր Աստված այդ նկարիչն է, որ ուզում է մեր միջոցով ստան այդ գեղեցիկ պատկեր այս աշխարի վրա։ Ամեն, ամեն, եկեք ոտքի կանգնենք։ Հալելույա, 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 մենք հիմա իրար հետ աղոթք ենք անելու։ Եթե դու քեզ գտել ես այդ պրոցեսներից որևիցե մեկում, աղոթելու ենք, որ Աստված օգնի քեզ անցնելու համար։ Եթե դու նոր ես հայտնվել եկեղեցում, մենք աղոթելու ենք, որ Աստված քեզ անցկացնի այդ ամենով։ Ու նույնպես մենք սիրելիս աղոթելու ենք իրար հետ, որ Աստված հայտնվի այդ մարդկանց կյանքում մեր միջոցով, որ Աստված ինձ ցույց տա, ով այն կոտրված մարդը, այն կոտրված մատիտը, որ ու միջոցով Աստված ուզում է գա այս աշխար, գա այս ամեն մեծ նկարի մեջ եւ իր պատկերը ստան այս նկարի մեջ։ Ամեն, խնդրում եմ, ուղղակի եկեք խոնարհվենք Աստծո առաջ, ուղղակի խնդրենք Տիրոջը։ Սիրելի Հայր, մենք քեզ փառք ենք տալիս, աղոթում ենք Տեր, ահա մենք քո առաջ ենք, Տեր, իմ արքա դու իբրև նկարիչ, ուզում ես քո պատկերը ստանաս այս երկրի վրա, ուզում ես քո նկարի մեջ մեզանից ամեն մեկին օգտագործես, ահա մենք Տեր, քո առաջ ենք, օգտագործիր մեզ քո գեղեցիկ նկարի մեջ։ Այսօր մենք կանգնած քո առաջ ասում ենք այո եւ ամեն, բոլոր այն պրոցեսները, որով որ ուզում ես դու մեզ անցկացնես, խնդրում ենք, մենք պատրաստ ենք, օգտագործիր մեզ Տեր, Հիսուս Քրիստոսի անունով, եւ նույնպես մենք աղոթում ենք բոլոր նրանց համար Տեր, ում որ այս աշխարհը օգտագործել է եւ կոտրել է, խնդրում ենք, բարձրացրու ամեն մեկին, օգտագործիր մեզ հասնելու այս աշխարհին, բոլոր այն կոտրված մարդկանց Տեր, ում որ մենք կբարձրացնենք, ում որ մենք կհասնենք քո անվան փառքի համար, ում կբերենք եկեղեցի եւ ով օգտագործված կլինի քո կողմից այդ գեղեցիկ նկարի մեջ, Հիսուս Քրիստոսի զորավոր եւ փառավոր անունով։ Ամեն, ամեն, փառք Աստծուն, փառք մեր ամենակարող Աստծուն, հալելույա։ Թանկագինս ես խոսք ավարտեցի, բայց դեռ մեր ծառայությունը չի ավարտվել, ես ուզում եմ կոչ անել բոլոր նրանց, ովքեր որ առաջի անգամ են, եթե դու առաջին անգամ ես այստեղ, սիրելիս, ես հրավիրում եմ, արի առաջ, ես ու դու իրար հետ միասին, եկեղեցին կոգնի իրար հետ միասին աղոթք կանենք։ Գիտես, մեզանից ամեն մեկը եղելա ժամանակ, որ եկել ենք առաջ, Հիսուսին ընդունել ենք մեր կյանքի մեջ Տեր ու Փրկիչ,
Սիրելիս, եթե առաջի անգամ ես, հրավիրում եմ, արի առաջ, մենք իրար հետ աղոթենք, հալելույա, մինչ երաշցունը գնում է, խնդրում եմ դուրս արի քո տեղից, եթե առաջի անգամ ես, արի առաջ. Աստվածով դու քեզ ախտես. Շատ ուրախ եմ, ու ասում ես Տեր, ես այլևս չեմ ապրի սատանայի ազդեցության տակ այս աշխարում, այս պահից սկսած ես ուզում եմ լինել այդ տուփի մեջ, ես ուզում եմ Տիրոջ գործերի համար ծառայեմ, եւ Աստված կփոխի ամեն բան, եթե ինչ-որ մի բան քո կյանքում, ինչ-որ մի բնագավառում սատանան կոտրել է ու չի ստացվի, Աստված օրհնի ձեզ, եթե ինչ-որ մի բան եղել է ու ձեր կյանքը չի ստացվի, այսօրվանից սկսած Աստված ուզում է ձեզ օգնի, Աստված ուզում է փոխի ամեն բան, Աստված շահագրգռված է, որ օգնի ձեզ, Աստված իր ձեռքը մեկնում է ձեզ օգնելու համար, դրա համար ուզում եմ իրար հետ աղոթենք, թանկագին եկեղեցի խնդրում եմ, որ օգնեք իրար հետ միասին աղոթենք, ուղղակի սրտիցդ ասա, սիրելի հայր, ես գալիս եմ քո առաջ, Հիսուս Քրիստոսի անունով, խնդրում եմ, ներիր ինձ, իմ գործած բոլոր մեղքերը, այսօրվանից, ես իմ կյանքը քեզ եմ տալիս, Հիսուս, երկնքի ու երկրի առաջ, ես հրճակում եմ, որ դու ես իմ Աստվածը, դու ես իմ Տերը, շնորհակալ եմ, որ իմ մեղքերի համար եկար այս աշխարհ, խաչվեցիր, մահացար, հարություն առար եւ ինձ կյանք տվեցիր, շնորհակալ եմ, եղիր իմ Տերը եւ իմ Աստվածը, առաջնորդիր ինձ իմ կյանքի բոլոր օրերը, հանձնում եմ քո ձեռքերի մեջ, շնորհակալ եմ Հիսուս, ամեն, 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 փառք Հիսուսին։